Ահա, հասանք Գորիս։ Ո՞նց եք։ Շնորհակալություն։ Դուք լավ եք։ Բարև։ Քեֆ հալ։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը պետական բյուջե։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում։ Սիրելի հայրենակիցներ, ցանկացած ցույց տամ, որ հասկանաք, որ նորմալ է, երբ որ մարդն ինչ-որ հնչյուն հնարավոր է ոչ ճիշտ արտաբերի։ Դրա մեջ, տեսեք, նոր ես էլ ինչ-որ հնչյուն ճիշտ չարտաբերեցի։ Դրա մեջ ոչ մի արտառոց բան չկա։ Հնարավոր է բոլորի մոտ էլ պատահի։ Սամվել Կարապետյանի որևէ հնչյուն ճիշտ չարտաբերելու պատճառով մեր երկիրը, մեր ժողովուրդը ոչ մի բան չի կորցրել։ Իսկ այ իշխանության լեզվի սայթաքումների պատճառով, մտքի սայթաքումների պատճառով այսօր մենք չունենք Արցախ։ Այսօր մենք Երևանի համաչափ տարածք Ջերմուկում օկուպացված ունենք։ Այսօր մենք բավականին շատ անկլավներ ունենք, որոնք բարձունքներ ունենք, որոնք հանձնված են թշնամուն։ Մենք զիջումների չենք գնում շարունակական, 300 հազար ադրբեջանցի չենք բերում Հայաստան, Արարատից չենք հրաժարվում, ցեղասպանությունից չենք հրաժարվում։ Ինչն ու ինչը ասեմ։ Նորմալ է լեզվի սայթաքումները, բայց աննորմալ է, երբ լեզվի սայթաքումների պատճառով, մտքի սայթաքումների պատճառով երկիրն ու ժողովուրդը տուժում են։ 5 տարի է արդեն սթրեսի մեջ են։ Այդքան զոհ տվեցինք։